մեր տարածաշրջանը նման է մի բլբլթացող կայսկացայի, որի կենտրոնում մենք նստած զբաղված ենք կենցաղային հարցերով, կադրային բազան շատ թույլ է եւ պատական չէ որ Սուրեն Պապիկյանը նշանակվեց որպես գործող իշխանության ամենահավատարիմ հիմնական ֆիգուրներից մեկը շախմատային լեզվով ասած թագուհին փարոխի դեպքերը խոսում էր այն մասին որ ռուսական կողմը թերի է իրականացրել իր պարտականությունները մեկ փարոխի դեպքեր մեծապես իրենց մեղքն էր հիմա այստեղ դիտավորիչներ թե ազգուշություն այլ հարց է Մենք ասում ենք չկա այնտեղ հայաստանյան զորք։ Չէ՞ որ հայկական գրելով դու դա էր նկատի ունեցել, այստեղ Ադրբեջանը ընկնում շատ հետաքրքիր թակարդի մեջ։ Եվ ուրեմն ո՞րն է Ռուսաստանի շահը։ Ռուսաստանի շահը ունենալ կառավարվող քաոս, ինչպես աշխարհի ուժեղներից շատերն են անում, նայել այդպես ամ կառավարվող քաոս, կոնֆլիկտի չհանգուցալուծում, որպեսզի երկու կողմերն են մշտապես իրենց լեն կախվածության մեջ։ Ինչքան էս 3 տարին գնա, այդքան հարաբերությունները կսրվեն, որովհետև ժամանակը Ալիևի դեմ է աշխատում։ Ալիևը այդ իր քարոշչա մեքենայով հունիսի վերջին սենց արդեն հիմա մենք մտնում ենք Աղավնո Բերձոր եւ հանկարծ հունիսի 1-ին իրենք չմտան երկուսին եկել այնքանի անգամ միանգամից այսպես սսկվեցին իրենք այս նվաճողական մարդը էս կողմից այն կողմից Ալիևը որը չի թաքցնում որ պետք է Հայաստանի Հանրապետությունը ուղղակի գրավի այս պայմաններում ինչ խաղաղություն այլ չասած որ մեր ժողովուրդները գտնում են քաղաքակրթական բախման մեջ Մենք ապրում ենք այս պահին գետում լողացող մի հատ գերանի պես, որին գետը տանում է։ Մենք էլ մի քիչ, ասենք ընդհանրապես կարելի ասել, ղեկե չենք պահում։ Բաժանորդագրվեք Armdeli լրատվական կայքի նոր YouTube-յան ալիքին։